Ժողովուրդ ջան, ողջույն, ուզում եմ ցույց տամ ինչպես Facebook Messenger-ից քաշել voice message։ Դրա համար ուրեմն պետքա սովորականից չի լինում, էլի սովորական համակարգչային վերսիայից չի լինում, ոչ էլ հեռախոսային վերսիայից։ Դրա համար browser-ով կլինի համակարգիչ թե հեռախոս, պետքա քաշել, պետքա մտնել Facebook այս ձևով m.facebook.com, այսինքն ոչ թե հավելվածով, այլ բրաուզերով, բայց M վերսիով, մոբայլ վերսիով։ Այս ժամանակ բացում է այս տեսքով, բացում ենք նամակները, հեսա վերևի աջանկյունից Messenger-ի նամակները եւ older message եւ օրինակ Դավիթ Մելքոնյան, տեսնում եք Դավիթ Մելքոնյանի voice-երը, see older messages եւ արդեն կարողանում ենք download անել։ Download եք անում, թե չէ այս դիսկի MP4 ֆայլա քաշում։ Այսքանը, շնորհակալություն։